Տափերական գյուղի երիտասարդները դատախազության մոտ են եկել պաստառներով ու հստակ պահանջով. Ուզում են տուն գնալ իրենց ընկերոջ հետ։ Ընկեր, բարեկամ ու համագյուղացի Ալեն Պետրոսյանն արդեն 5.5 ամիս անազատության մեջ է։ Մեղադրվում է սպանության եւ ապօրինի զենք պահելու հոդվածներով։ Գործով բազմաթիվ ապացույցներ են ձեռք բերվել, որ Ալեն Պետրոսյանը առաջություն չունի իրեն մեղսագրվող առարկին։ Դեպքն ըստ նախաքննական փուլի եղել է այսպես. Այս տարվա ապրիլի կեսերին վիճաբանություն է եղել, որի ընթացքում Ալեն Պետրոսյանը կրակել է։ Արդյունքում միջին տարիքի տղամարդ է մահացել։ Պաշտպանի խոսքով դրանից հետո նախաքննական փուլում ոստիկանությունը եկել է իր պաշտպանյալի տուն, հեռախոսով նկարել երիտասարդին, ապա հեռացել։ Վերադարձել են մի քանի ժամ անց ու բերման ենթարկել։ Այդ նկարելուն հաջորդել է տուժողի որդու լրացիչ ցուցմունքը, որտեղ իրան հարց են տալի, թե ինչ հատկանիշներով կնկարագրեք Ալեն Պետրոսյանին, եւ ինքը ասենց ճշգրիտ կերպով մարակրկի դետալներով Ալեն Պետրոսյանին նկարագրումը։ Միջդեռ դրա նախորդ ցուցմունքում ընդհանրեն նկարագրումը երկար մորուսով տղայի։ Պաշտպանի փոխանցմամբ կամ բավարար ապացույցներ պնդելու, որ Պետրոսյանը սպանության հեղինակը չէ, օրինակ է բերում մահացողի տղայի տարբեր ցուցմունքները։ Բացի այդ, սպանություն կատարող անձը ներկայացել է ոստիկանություն, ինքնախոստովանական ցուցմունք տվել, անցագործության գործիք զենքը հանձնել, սակայն նրան չեն կալանավորել, Ալեն Պետրոսյանին էլ ազատ չեն արձակում։ Արզումանյանը վստահ է, իր պաշտպանյալի դեմ ապացույցներ չկան։ Էպիկենտրոնի դիտարկման է, թե այդ դեպքում ինչ շահագրգռվածություն ունի իրավապահ մարմինը գործը ուղղորդված կերպով քննելու համար, եւ արդյոք նախկինում Ալեն Պետրոսյանը խնդիր է ունեցել օրենքի հետ, պաշտպանն ասաց. Ես չեմ կարող վարուտիրականացնում արմիի շարժ առիթները տես մեկնաբանել իրանց տեղը, բայց եւ այնպես փաստը մնում է փաստը։ Երբևիցե մեղադրյալ որպես առնվազն չի ներգրավել, երիտասարդ տղայը կարող է որոշակի ինչ-որ չափով ուշադրության կենտրոնում հայտնվել։ Արման Արզումանյանին հրավիրեցին դատախազություն, իսկ այս ընթացքում ընկերները սկսեցին պատմել Ալենը խելոք աշխատասեր տղա է, այս պատմության հետ էլ կապ չունի։ Ինքը զենք չի ունեցել ընդհանրապես։ Իրա մոտ ինչ ասեմ, ինքը թուղթ երևի գրպանում չի եղել։ Հրեական ենթամշակույթի հետ ոչ կապ ունի, ոչ բան, ինքը աշխատում է սովորական, ինքն իրա գործն ունի, աշխատում ընտանիքապահում։ Գնացել են գյուղամեջ, տեսել են լիքը վեջ, ինչ որ էզե բաներ, գնացել են, որ մոտիկանան ու սկսել է այծև կրակոց բան։ Պաշտպան Արզումանյանը 1.5 ժամ անց դատախազությունից դուրս եկավ, ասաց հանդիպել են գլխավոր դատախազի տեղակալի հետ, քննարկել նախաքննական փուլի մանրամասներն ու պայմանավորվել։ Մի քանի օրից դատախազությունը կարձագանքի այս հարցին։ Իսկ այս պահին պաշտպանական կողմի ամենակարևոր խնդիրներից մեկը Ալեն Պետրոսյանի խափանման միջոց կալանավորումը փոխելն է։ Աիդա Կարապետյան, Արման Թովմասյան, Էպիկենտրոն։